Արգելի գործընկերներ, պարոնինա ցան ձեր խոսքի հատկապես վերջին մասում, որ մենք պիտի ամեն բան անենք օգնելու մեր պետությանն ու պետականությանը, դա իհարկե անկասկած այդպես է եւ երկրորդում եմ ձեզ, բայց տարօրինակն այն է, որ դուք օրինակ կամ պարոն Օհանյանը շատ հաճախ ձեր խմբակցության ելույթներից հանդես եք գալիս նման կառուցողական դիրքորոշմամբ, բայց ձեր падգամավորները ձեր ելույթներից անմիջապես հետո նորից սկսում են տեղից արձագանքել, նորից մտնում են ապա կառուցողական դաշտ, դրա համար շատ կարևոր է, որ նաև մենք դուք ձեր ներսում կողմնորոշվեք։ Հիմա դուք ուզում եք կառուցողական թե ապա կառուցողական հուն տեղափոխել այս բոլոր խոսակցությունները։ Կամ ասենք օրինակ, լավ, խորհրդարան է եւ կարող է քննարկումների ժամանակ, բոլորս էլ գիտենք, այդ պրակտիկան կա, երբեմն շեղվում են թեմաներից եւ երբեմն գուցե նաեւ, այո, քարոզարշավային այսպես դիֆերամբներ են զոնում այս կամ այն տեխնացուին, բայց մյուս կողմից հարգելի գործընկերներ, այդ ամեն ինչը կլինի առանց ինչ-որ ձայնի յուրահատուկ դեցիբելների անել, որ ասենք այս դալիճում ես կողմ նստած մարդիկ ինչ-որ ասենք բաների ձեր կարծիքով չվախենան կամ չսարսափեն ձեր քաղաքական կշռից։ Տիկին Գրիգորյանը այդպեսի ոնց որ բնավորություն ունի, այստեղ շատ ուժեղ հուշկու ելույթներ է ունենում եւ միանգամից դուրս է գալիս։ Կամ ասում եմ, ձեր խմբակցության ղեկավարը գնացել էր, մի ընդհատեք, պարոն Թևանյան, հանգիստ։ Դե հիմա խնդրում եմ, որովհետև խմբակցության ելույթից պիտի եզրափակեմ, չես, ամբողջ բանը, ոդիսականը։ Չէ։ Պարոն, խնդրում եմ, պարոն Ռուբինյան, պարոն Ռուբինյան, խնդրում եմ իմ ժամանակը պահել, որպեսզի ցանկացին այս կողմից։ Եվ Տիկին Գրիգորյանը էլի խոսեց եւ գնաց։ Լավ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես կարծում եմ, որ եթե այդպեսի խիզախ ելույթներ ենք ունենում, պիտի նաեւ խիզախություն ունենանք մնալու եւ լսելու պատասխան ելույթները։ Կամ ասվում է խմբակցության ղեկավարը գնաց Գորիս եւ այլն։ Ես կարող եմ գնացել եմ, գնում եմ եւ գնալու եմ Գորիս, գնալու եմ Կապան, գնալու եմ Գյումրի, գնալու եմ Հայաստանի Հանրապետության ցանկացած մարզ, ցանկացած գյուղ եւ ցանկացած քաղաք, եւ որևէ մեկը թող իրեն որևէ բնակավայրի սեփականաշնորման այսպես իրավունքով չէ, այստեղ չգա եւ ինչ որ բաներ, հա, խոսի ձայնի բարձր դեցիբելներով։ Ինչ վերաբերում է էլի, քանի որ ասվել է եւ իմ մասին խոսքը գնացել, ես պիտի ասեմ, Տիկին Գրիգորյան, դուք չեք մասնակցել Հայաստան Դաշինքը չի մասնակցել Գորիսի ընտրություններում։ Հայաստան Դաշինք անունով քաղաքական միավոր նախորդ թիմ ընտրություններից որևէ տեղ չի մասնակցել։ Հիմա ես չեմ հասկանում, ինչու է Գորիսում Արուշ Արուշանյանի արձանագրած արդյունքները այստեղ կապիտալիզացնում։ Հիմա նույն տրամվանությամբ, եթե հանկարծ լինի այնպիսի մի հնարավորություն, որ մի ուրիշ տեղ էլ, մի ուրիշ տեխնացու, մի ուրիշ կուսակցության ռեբրենդինգով մասնակցի ու ասենք, թե արդյունք գրանցի, գալու եք այստեղ էլիք փորձեք կապիտալիզացնել, բայց եթե այդքան մեծ քաղաքական կշիռ ունեք, գնացեք ձեր անունով մասնակցեք Հայաստանում թիմ ընտրություններին։ Այդ դա կլինի իսկական մարտահրավեր։ Իսկ կառուցողականության պարոն Մինասյանի կոչին ես միանում եմ եւ նաեւ իմ գործընկերներին խնդրում եմ, որ այս մասով քննարկումները այլևս չշարունակենք, եթե իհարկե այս սեկտորից, ինչպես երեք ընդունված էր ասել, չվերսկսվի այս ուրեմն բան, հա, քննարկումների շրթան։ Вот, и это не может не радовать, это только и только радует. По поводу Давида Меликбекяна, Кристина тоже переживает. Как все пройдет, как ты думаешь? Отлично пройдет. Самые лучшие специалисты сейчас работают над Давидом. Весь народ молится. Так что я думаю, я уверена, что идеально все пройдет. И мы совсем другого Давида увидим. Եկեք բոլորս մինտեղ աղոթենք Դավիթի համար։ Հիմա գիտեմ ինչքան է դժվար Դավիթի ծնողների համար, նորից եմ կրկնում, Դավիթ Մելիքբեկյան около 5000 դոլարով մայի պատմիշիկի բրոսիլի նա կարտու մամը ի չլենով սիմի Դավիթի Մելիքբեկյանը պրյամը ս դիասպորի։ Ի պասենի մեսեց я զվանիլ ացու Դավիթը, սպրաշվալ նուժնա լի ֆինանսովի պոմոչ, ոն գվարիլ, շտո նի նուժնա։ Սիչաս նուժնի տոլկա ի տոլկա մալիտվի, պայտեմ, դրուզիա, դավայթե մալիցա պրյամը սիչ Сейчас идет операция, и вот мы тоже ходим по Еревану, пьем кофе, общаемся, будем сейчас встречаться с другой частью нашей группы. И я призываю всех нас молиться и помочь молитвами нашему герою. Ребята, на Новый год будет очень круто.
в Армении. Вообще мы будем вместе с вами работать над миром, чтобы весь следующий год тоже было много туристов, чтобы не было никаких выстрелов на границе. И вот в этом плане мы будем вести, конечно, большую работу с нашими подписчиками. И я уверен, что даже если будут какие-то мелкие какие-то недопонимания, мы добьемся того, что наконец-то спустя 32 года в Армении будет мир. Поэтому те, кто поддерживает нашу идею поддерживать мирные инициативы, то это будет только и только хорошо. Поэтому поддерживайте всегда наши мирные посты. Кристина вот сама из Армении. Как ты считаешь, мы о мире должны писать или о чем? Ну, вот, конечно же, о мире должны писать. Мир должен быть. Никакой войны не должно быть. Только мир. Сколько у нас погибло детей, это для такой страны, как Армения, очень и очень много. Так что только должны писать о мире, как вообще во всем мире должен быть мир, на всей нашей планете должен быть мир. Никакой войны, не дай бог, чтобы какая-нибудь страна видела такую войну, это геноцид был, какую видела Армения. Так что... И посмотри, за 32 года во время войны, сколько преступлений совершили и в Сумгаите наших людей, да, сколько убили, это были зверские убийства, сколько азербайджанцы бомбили армянские дома, они совершили много преступлений. Но война – это такая вещь, во время которой все совершают преступления, и наши генералы, и ихние. Я все это признаю, вот, но считаю, что мы должны двигаться к миру, и всех призывать мирно сосуществовать. Вот. Над этим мы будем очень-очень много работать. Уверен, что наши подписчики нас поддержат. Гуар, большой привет. Надеюсь, в ближайшую неделю обязательно сделаем интервью. Сейчас мы завернем к нашим друзьям. Всех призываю, наверное, завтра я напишу, где в Ереване и в Москве можно открытки «Новая Армения», это древняя Армения, поэтому всех, кто хотели приобрести открытку, они сумеют это сделать. И буду всех ждать на нашу выставку. Давайте немножко площадь тоже покажем и поедем, пойдем пить чай с Кареном из Буар. Туристы решат. Да, много туристов. Давайте.